Կրեդոյի նախաձեռնության վանաձորի կերպարվեստի թանգարանում տեղի ունեցավ չբացահայտված լոռի խորագրով լուսանկարչական ցուցահանդես մրցույթը, որին մասնակցում էին մարզի 10 լուսանկարիչներ, ովքեր իրենց լուսանկարներով բացահայտեցին լոռվա աշխարհի գողտրիկ անկյունները։ Նախ ժյուրիի կազմը շրջեց ցուցասրահով, ծանոթացավ նկարներին և կատարեց նշումներ։ Վերջիններս ուշադրություն են դարձնում նկարի ինքնատիպությանը, կոլորիտին և, որ ամենակարևորն է, բացահայտմանը։ Մոտեցումը մեկն է՝ լինել օբյեկտիվ, նկարները բոլորն էլ հրաշալի էին, բոլոր աշխատանքները շատ լավ էին, բայց եթե խոսքը վերաբերվում էր մրցույթին, ուրեմն պետք է մեկը հաղթեր։ Այսինքն բոլոր նկարների հանդեպ եղել են անհատական մոտեցում, անհատական և առանձին, յուրաքանչյուր, ոչ յուրիի, ոչ մի անդամ չի իմացել, թե մյուսը ինչպես է մտածում կամ թեկուզ խորհրդակցել։ Առաջին լուսանկարը պետք է իմաստ ունենա, ինչ լուսանկարը լինի, բնանկար կլինի, պորտրետ կլինի, պետք է ինչ-որ մի բան ասի, առաջին, հետո կա դետ դասավորելու կոմպոզիցիան ձևը, այսինքն պետք է գրագետ այդ ինչ-որ տեղավորվի կադրի մեջ, ու մնացած արդեն տեխնիկայի գործը։ Լուսանկարիչը աշխատանքը կատարած լինի օրիգինալ ձևի մեջ, կոմպոզիցիոն կառուցվածքը խիստ կարևոր եմ համարում, որովհետև միևնույն դիրքում ու տեղում հնարավոր է, որ 10 նկարիչ չէ, 20 նկարիչ նկարեն, և նրանցից մեկը այնպես նկարի, որ ոչ մեկ այդ տեսանկյունից տեսած ու մտածած չլինեն։ Բնականաբար իմ մոտեցումը դա է, որ օրիգինալ ձևի մեջ լինի։ Մեզ հաճախ թվում է, թե ամեն բան գիտենք մեր բնորանի մասին, բացվում է մեկ սխալվում, այսօր միասին բացահայտելու ենք լոռին, իսկ այդ հարցում մեզ կօգնի Տրոյա կրեդո կազմակերպությունը և 10 լուսանկարիչ։ Այսպիսով Տրոյա կրեդոն հանդես է եկել հերթական բացահայտ նախագծով, որը նմանօրինակ լոռին իմաճկերով ֆոտոմրցույթին հաջորդել է չբացահայտված լոռի լուսանկարչական մրցույթը, որը իր բացահայտությամբ և հատկացված ժամանակով անմրցելի է բոլոր նմանօրինակ միջոցառումների հետ։ Ֆոտոմրցույթի աշխատանքային փուլը վերջնական արդյունքի համար աշխատել է գրեթե 1 տարի եկել ծափահարենք նրանց։ Միջոցառումը սկսվեց ֆրանսահայ շանսոնիեի հիշատակը հարգելով, որից հետո ներկաները կարողացան ծանոթանալ լոռվա աշխարհի բացահայտման գործընթացին։ Փոքրիկ ֆիլմի ցուցադրությունից հետո օրության խոսք ասաց Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Վահան Քահանա Ազարյանը։ Շատ ուրախ եմ, որ այն անդադ վերցել է մի շարք և գնում է առաջ, անդադ բացահայտելով լոռին, ամեն անգամ մի նոր կերպով է բացահայտվում, մենք ամեն օր ապրում ենք մեր չքնաղ հայրենիքում, չքնաղ այդ փոքրիկ անկյունում, աշխարհի հրաշք անկյունում, ու ամեն անգամ հայեր մեր ընկերների ու մեր փոքրին ապրող արհեստագետների, լուսանկարիչ արհեստագետների ձեռքով պահն այնպես է անմահանում, որովհետև եթե անգամ ուշադրան կամ մի կոթող կամ մի վանք է նկարվում, ես թվում է, թե վանք անդադ մի տեղում կանգնած է, բայց արյունտես որավեր արևը մի տեղում կանգնած չէ, բնությունը մի տեղում կանգնած չէ, և նոր բան է տալիս մատությունը։ Բարի ընդհատ, շնորհակալ եմ ցուցահանդեսի համար, շնորհակալ եմ բոլորի ներկայության համար, շնորհակալ եմ այդ վայրկյանի գործընկերներից համար, հրաշք ցուցահանդես կրելու, լավ բաներ բացահայտելու համար։ Բացահայտելով լոռին, բացահայտում ենք ինքներս մեզ։ Կերպարվեստի թանգարանի տնօրենի խոսքով լուսանկարներով մենք կարողանում ենք տեսնել այն, ինչ մեր աչքից հաճախ վրիպում է, այդ կերպ բացահայտում ենք չքնաղ լոռին։ Միջոցառումը այնպիսին էր, որ ներկայացնում է մեր լոռին, իսկ մենք պիտի ասեմ խելացնող սիրով ենք։
դոգորված դեպի մեր բնաշխարը, դեպի մեր լորին, և այդ բնաշխարում ապրող ճակերտներում միամիտ ասաց մարդը։ Ինչպես և ինչ հանգամանքներում, գիշեր թե ցերեկ, անգամ կյանքի համար վտանգավոր պայմաններում, Տրոյա կրեդոյի հիմնադիր տնօրեն Դիանա Մարտիրոսյանի խոսքով լորին բացահայտելու համար արվել է անհնարինը, բայց դեռ կան գողտրիկ անկյուններ, որոնք դեռ չեն բացահայտվել։ Պահը բացի թողնելով ես ինքս մասնակցել եմ բոլոր հնարավոր նկարահանումներին, գիտեմ, որ մենք ունենք ճգնաժամություն, ուզում եմ, որ մենք բոլորով, երբ որ արդեն գնահատական տանք ուսանկարիչներին ու լորում, հասկանանք, որ յուրաքանչյուր պահի, յուրաքանչյուր վայրկյանի, յուրաքանչյուր ակնթարթ կարելի է անմահացնել ուսարքի պատմությունը։ Մենք ունենք մեր պատմությունը, ունենք արդեն երկրորդ ցուցահանդեսը։ Նկարների ապագան չգիտեմ ինչ է լինելու, կորոշենք դեռևս։ Ուզում եմ, որ դուք բոլորը ձեզ լավ զգաք, որովհետև լորին մերն է, մենք էլ լորինն ենք։ Ու ուզում եմ ասել, որ կան հյուրեր, որ այսօր հիմա ներկա չեն հարգելի պատճառներով, բայց բոլորի գումար մենք ունենք։ Եվ ահա ամենասպասված պահը յուրաքանչյուր մրցույթի ժամանակ ժյուրիի քվեարկության արդյունքում հաղթող ճանաչվեց Արեն Ավագյանը, ով լուսանկարել էր շնողի կամուրջներից մեկը, գլխավոր մրցանակը Z-Mix ընկերության հեռուստացույցը հաղթողը նվիրեց Վանաձորի մանկատանը։ Շատ հաճելի է եւ լուսանկարել եւ միաժամանակ բացահայտել Լորին։ Լորին իրոք շատ տեսարժան ու գեղեցիկ վայրեր ունի։ Սա եւս մի առիթ հանդիսացավ, ցույց տալու, թե ինչքան գեղեցիկ է մեր Լորին, իսկ նկարը արվել է շնող համայնքում և ինձ թվում է շատերը չգիտեին հենց այդ վայրի տեղը և լուսանկարի միջոցով գուցե և հետաքրքրություն առաջանա գնալու և տեսնելու այդ գեղեցիկ տեսարանը։ Ներկաների խոսքով միջոցառումը նպաստում է նաև մարզում տուրիզմի զարգացմանը։ Մարդիկ, ովքեր դեռ չգիտեն Լորվա հարուստ մշակույթի և բնության գողտրիկ անկյունների մասին, հնարավորություն են ունենում ծանոթանալ հենց այս լուսանկարների միջոցով։ Այս ես նայում եմ մեծ մասին ծանոթություն է, որտեղ այդ տեսարանը, ասենք, ես ուրիշտեղ, ասենք, առաջ անգամ եմ նայում, նկարեմ։ Լորին բացահայտում ես ամեն օր, եթե մենք դուրս ենք գալիս քայլում ենք, ցանկացած վայրում, ցանկացած տեղ, մեր համար ցանկության դեպքում, մենք կարողանում ենք բացահայտել, իսկ այդ բացահայտումը բերում է այլ գաղափարների իրագործման։ Հետաքրքիր էր ինչ առումով ինձ համար, բնականաբար Լորին ինձ շատ հարազատ ու ծանոթ է, մանկությունից մինչև այսօր, բայց կային աշխատանքներ, կային, որ Լորվա բնաշխար, որ ես չէի տեսել, ու առաջիկայում ես կայցել եմ մեկ-երկու աշխատանք կային այդպիսի, իհարկե նաև պիտի բացահայտենք։ Բանակնկալ եմ ճիշտ ասած իմ համար էլ, որ մեր ձորի գեղի կոչված կամուրջը կճանաչվի հաղթող, իրականում ինքը շատ հրաշալի կամուրջ է, ցավոք սրտի ունի վերանորոգման կարիք, և մենք էլ կփորձենք դա վերանորոգենք, որպեսզի ավելի մեր տարածաշրջան ավելի շատ տուրիստներ այցելեն։ Այո, բացահայտեցի, որ Լորին հեքիաթ է, որ Լորին իզուր չէ, որ նման տաղանդներ է ծնել, այսինքն դա այդ բնության, այդ հանելուկային բնության և միջև էր չբացահայտված բնության արգասիքն է։ Չբացահայտված Լորին Տրոյա կրեդոյի երկրորդ ցուցահանդեսն էր, որը միտված է բացահայտելու Հայաստանի հյուսիսում գտնվող չքնաղ մի աշխարհի բնությունը, պատմամշակութային արժեքները։ Միջոցառումը բացառիկ իրավունքով շուտով կարող եք դիտել Ֆորտունա հեռուստաընկերության եթերով։ Վաչամադնյան, Արեն Ավագյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։